Ընկերներ, մինչ կառավարության նիստի այսօրվա օրակարգին անցնել է, ես ուզում եմ ևս մի կարևոր հարցի անդրադառնալ կրկին կապված Սյունիքի մարզի հետ եւ ոչ միայն Սյունիքի մարզի հետ։ Դուք գիտեք, տեղյակ եք, որ մենք կառավարության ծրագրում եւ մեր նախընտրական ծրագրում մատնանշել ենք առաջիկա 5 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու, հիմնանորոգելու անհրաժեշտությունը եւ ուզում եմ ընդգծել, որ այս համատեքստում չափազանց կարևոր է մեր նախընտրական խոստումը եւ կառավարության ծրագրում արձանագրված դրույթը, որ 3-ից 5 տարեկան երեխաների 85%-ը, 3-ից 6 տարեկան երեխաների 85%-ը պետք է ներգրաված լինի նախադպրոցական հաստատություններում։ Եվ հիմա շատ կարևոր է որոշումներ կայացնել մեր այս ծրագրերի իրականացման բանաձևերի շուրջ, եւ ես նոյեմբերի 4-ին ստորագրել եմ որոշում Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման ծրագիրը հաստատելու մասին, որը չափազանց կարևոր որոշում է, ըստ էության կարող ենք համարել, որ մենք մեր այս ծրագիրը իրականացնում ենք, սկսում ենք, մեկնարկում ենք Սյունիքի մարզից, եւ ուզում եմ հիշեցնել, թե ինչի մասին է խոսքը։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք մեր առաջ դրել ենք, հետևյալն է, որպեսզի կրթությունը իրականում հասանելի լինի Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաների եւ ունենա պատշաճ որակ, որպեսզի բացահայտի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամբողջ պոտենցիալը։ Շատ հետաքրքիր հետազոտություններ են արված եւ այդ հետազոտությունների վրա է հիմնված մեր աշխատանքը, հետազոտություն համար 1, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող ենթակառուցվածքներով կրթական համակարգի միջով անցնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, միջին վիճակագրական, կարող է բացահայտել իր պոտենցիալի ընդամենը 57%։ Այսինքն մենք ժամանակակից մեթոդաբանությամբ գնահատել ենք մեր կրթական այսօրվա ենթակառուցվածքը, ներառյալ բովանդակություն, ֆիզիկական ենթակառուցվածք, եւ արձանագրել ենք հետեւյալը, որ մարդը մեր այսօրվա առաջարկած կրթական ծառայություններից դեռ ինքն էլ իր հերթին պետք է լիարժեք այդ հնարավորությունից օգտվի, նույնիսկ լիարժեք կերպով այդ հնարավորությունից օգտվելով մարդը կարող է բացահայտել իր պոտենցիալի 57%-ը ընդամենը։ Հաջորդ կարևոր վիճակագրությունը, որ մենք ունենք, դա հետևյալն է, որ տարական դպրոցի ավարտին այսօրվա պայմաններում, տարական դպրոցի ավարտին մեր աշակերտների շուրջ 35%-ը չի կարողանում կարդալ եւ հասկանալ պարզ տեքստը։ Այսինքն պատկերացրեք, երրորդ դասա տարական դպրոցի մա 4 դասարանից է, 4 դասարան ավարտած երեխան պարզ տեքստը չի կարողանում կարդալ, կամ չի կարողանում կարդալ, կամ եթե կարողանում է կարդալ ինչ-որ ձևով, չի կարողանում հասկանալ։ Եվ ահա, այստեղ մենք խնդիր ունեինք, ինչ խնդիր ունեինք, ունենք հետևյալ խնդիրը։ Առաջինը, պարզ է, որ այս ծրագրի, այս կրթական համակարգում այս ծրագրի իրագործման համար ահռելի միջոցներ են պետք։ Հիմա մենք կներկայացնենք, մենք սկսում ենք Սյունիքի մարզի Կապան խոշորացված համայնքից, եւ Կապան խոշորացված համայնքում միայն այդ կրթական ծրագիր իրագործելու համար 9 միլիարդ դրամի ներդրում ենք իրականացնելու։ Եվ այստեղ ինչ կա, ինչ խնդիր կա ինչ պրոբլեմ ունենք մենք մեր առաջ, ինչ խնդրի հետ ենք բախվել։ Մենք բախվել ենք հետեւյալ խնդրի հետ, որպեսզի մենք կարողանանք առաջինը ֆիզիկական ենթակառուցվածքների վրա ճիշտ մոդելով բաշխել գումարները, որպեսզի օրինակ ենթադրենք, ամենապարզ օրինակը բերեմ, մենք ունենք դպրոց եւ որոշ հեռավորության, ոչ շատ մեծ հեռավորության վրա ունենք մանկապարտեզ պոտենցիալ, որ պետքա հիմնանորոգենք,
Հիմա մենք պետք է հաշվարկենք, այդ եւ դպրոցի եւ մանկապարտեզի համար մեզ օրինակ պետք է երկու մարզասրահ ունենալ, թե կարելի է մի փոքր ավելի գումարով կամ ընդհանուրի 60%-ով ունենալ ավելի մեծ եւ հարմարեցված մարզասրահ, որը կօգտագործվի եւ նախակրթարանի եւ դպրոցի համար, ընդ որում լիարժեք, կամ նույն ձևով ասենք ճաշարան կամ բուֆետ, մեզ պետք է արդյոք երկու տեղը ունենալ եւ այսպես շարունակ։ Եվ ահա վերջին ամիսներին մեր գործընկերները աշխատել են թեմայի վրա եւ հանգել են որոշակի եզրակացությունների, ես կխնդրեի, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վարամ Դումանյանը ներկայացներ, թե մենք ինչ եզրակացություններ ենք հանգել։ Համեցեք, պարոն Դումանյան։